Արսեն, ինչպես գիտես, նոր մարտահրավեր է ուղված հայկական շոու բիզնես կոչվածին, ու 1v1 նշանակում է 1 երաշտական գործիք և 1 երգիչ։ Ամբողջ նպատակը այն է, որ մաղել հայկական շոու բիզնես և հայտնաբերել իսկական երգիչ երգչուհիներին և նաև հայտնաբերել այն երգիչ երգչուհիներին, ովքեր ունեն այնպիսի հարուստ երգեր, որոնք ունեն լավ մեղեդի, ունեն լավ բառեր։ Դուք շատ հեշտ և շուտ ընդունեցիք մեր հրավերը, կասեք պատճառը։ Որովհետև պատճառն այն է, որ ես ինքս սկսել եմ հենց մեկ գործիքով, այսինքն ինչ-որ մեկի օգնությամբ կամ ինչ-որ մեկ այսպես ինչ չի վերցրել մի տեղից և երկարվեստ կամ շոու բիզնես ինչպես հարմար է, դրել է տեղ։ Երգել եմ կիթառով ինքնուս այդպես, հա, և դրա համար էլ չվախեցա ընդունել ձեր հրավերը և հույս ունեմ, որ ճիշտ եմ արել։ Եվ եթե պիտի դրանից մաղվեմ, ուրեմն թող մաղվեմ։ Բարև ձեզ, ուրախ եմ, որ այսօր հանդիպել ենք, այսօր մի քիչ օրիգինալ հանդիպում է իմ դեպքում, կիթառի նկատի ունեմ, բայց կփորձենք անմիջական օր լինի բոլորիս համար։ Իմ հին օրեր անցած, ուր հրացակ անդած, ձայն իմ հոգում եմ լսում ու կանչում անվերջ մանկության, երկը իմ անուշ, ինձ ժպտացող աչքեր, իմ հերացած ընկեր, ուր է ծիծաղը քո այն երջանիկ գարնան, մեղեդին իմ անհոգ, խենթ իմ մանկության, ու հիմա հեռում են ավոր, հարազատ իմ տունը կարոտով, մայրական ձայնով ամեն օր, սեր է երգում ինձ օրոր, առաջին համբույրն անմոռաց, որ իմ սրտում այդպես մնաց, ուր գտնեմ քեզ հիմա, սեր իմ կորած, ես փնտրում եմ ձեզ շարունակ, իմ հուշերի փողոց ու բակ, ու իմ հեռավոր անցյալի ընկերներիս սրտերը տանք, ու թաքուն հույսով ամենուր կարծես տեսնում էդ քերը տակ, հիմա որտեղ գտնեմ սերն իմ անցած, իմ հին օրեր անցած, ուր հեռացակ անդած, ձայն իմ սրտի ինձ հուշում է, որ ուշ է ուշ, դու կյանքի թևավոր իմ հուշ, ուր ես այդպես թերչում, իմ մանկության թերչում, քեզ իմ անմեղ աչքերում ես տեսնում եմ դեռ քո ճամփին օրորում, ձեռքը իմ անուկ, ու հիմա հեռում են ավոր, հարազատ իմ տունը կարոտով, մայրական ձայնով ամեն օր սեր է երգում ինձ օրոր, առաջին համբույրն անմոռաց, որ իմ սրտում այդպես մնաց, ուր գտնեմ քեզ հիմա, սեր իմ կորած, ես փնտրում եմ ձեզ շարունակ, իմ հուշերի փողոց ու բակ, ու իմ հեռավոր անցյալի ընկերների սրտերը տանք, ու թաքուն հույսով ամենուր կարծես տեսնում հետքերը տակ, հիմա որտեղ գտնեմ
սերն իմ կորած, իմ հին օրեր անցած, անցած. Սա շատ հաճելի է ինձ, որովհետև ես նպատակ ունեմ, բազմիցս խոսել եմ դրա մասին, բայց այդպես էլ չի հաջողվել, որ ակուստիկ ծրագիր անեմ, ակուստիկ ծրագիր անեմ, քանի որ իմ սկիզբն է սա առհասարակ, ինձ համար շատ հաճելի է։ Սովորաբար մասնակցում են այսպիսի ծրագրերում մեկ երգիչ և մեկ երաժիշտ, այսինքն ամբողջ գաղափարը դա է, իսկ քո դեպքում դու նաև երաժիշտն ես, ուզում էի հարցնել քո կարծիքով ինչքան կարևոր է, որ երգիչ կամ երգչուհին նաև տիրապետի որևէ երաժշտական գործիք։ Կարծում եմ գործիքից ինչ-որ բան վերցնում ես, ես այդպես եմ մտածում, նվագելու փաստը շատ կարևորում եմ, ինձնից ավելի երիտասարդ է, երգիչներն, ես միշտ ինչպես խորհուրդ եմ տալիս ընթերցել, այնպես էլ խորհուրդ եմ տալիս գործիքի մոտենալ և միայնակ նվագել ու երգել, որովհետև եթե դու մեկ գործիքով երգում ես, կերգես մեծ օրկեստրի հետ էլ, ես այդպես եմ մտածում, հենց այնպես չեմ ասում, որ փորձից եմ ասում, արդեն փորձից եմ ասում։ Դու ինձ համար մի հեռու անցյալ, եկար անցար ու էլ չկաս, դու ինձ համար կարոտ ու արցունք դարձար, ինչպես երազ եկար անցար, կեզ եմ կանչում իմ սեր, սիրտդ նորից ինձ բեր, հիշիր անցած մեր օրերը հի ծիծաղուսեր, կեզ եմ փնտրում իմ սեր, սիրտն իմ հերվից ինձ բեր, դու իմ օքին դարձար ու եկար անցար, հիմա որտեղ գտնեմ սերը մեր կորած, ինձ ուշ մնաց կարոտը այս, իմացիր օքից ինձ քեզ հետ դարար, եկար անցար ու էլ չկաս, էլ չկաս, քեզ եմ կանչում իմ սեր, սիրտդ նորից ինձ բեր, հիշիր անցած մեր օրերը հին ծիծաղուսեր, քեզ եմ փնտրում իմ սեր, սիրտն իմ հերվից ինձ բեր, դու իմ օքին դարձար ու եկար անցար, քեզ եմ կանչում իմ սեր, սիրտդ նորից ինձ բեր, հիշիր անցած մեր օրերը հին ծիծաղուսեր, քեզ եմ փնտրում իմ սեր, սիրտն իմ հերվից ինձ բեր, դու իմ օքին դարձար ու եկար անցար, դու իմ օքին դարձար ու եկար անցար, դու իմ օքին դարձար ու եկար անցած։ Շնորհակալություն։ Կիսվեմ ձեզ հետ, որ երբ որ առաջին անգամ ես բարձրացա բեմ երգելու, ես աթոռ խնդրեցի, որովհետև չոքերս դողում էին, ու ինձ չէին դողում, մոտրապես եսպես, շատ, շատ, ես վախեցա, որ կարող այդպես ծալվեմ, երկելու ժամանակ, և ասեմ, որ երկը գրվել է Ղարաբաղում, և ես չեմ երկի հեղինակը, սա ուղղակի իմ տարբերակն է, և կարծես թե ինչ-որ չապով, ենքան
իմն է դարձել, որ կարծես թե ես գրած լինեմ, այսպես ասեմ, բայց երկի հեղինակը, համահեղինակներից մեկը եղբայրս է, Արթուր Զաֆարյան, դիցաբանը։ Եվ սա հենց այն առաջին երգն է, որ ես սովորել եմ, խնդրել եմ եղբորս, որ սովորեցնի նվագել։ Իսկ թե ինչի համար եմ սկսել նվագել, երբ թե գիտեք, չէ՞։ Չգիտեք։ Տեսա, որ հակառակ սեռին հաճելի է շատ, երբ որ եղբայրս ուզեցի, հա, լուրջ, ուզեցի ինձ էլ սիրեմ, պատկերացնու՞մ եք, ինչ փառասեր երիտասարդ եմ եղել, պատանյակ, ուզեցի, որ ինձ էլ սիրեն, այդպես, բայց անհամեստություն առնեմ, ասեմ, որ հաշվարկները ստացվեց ինչ-որ ճամփորդ, մի խոսքով, բայց դու չես գալիս։ Ախ սիրելիս, դու չգիտես, որքան եմ ես լացել, առանց քո սիրո ջահել կյանքն եմ իմաշել, ես ուզում եմ, որ քո աչքերին նայեմ, եվ ուզում եմ, որ միայն ինձ մոտ լինես, բայց դու չես գալիս, միայն քո մասին եմ լալիս, քեզ եմ կարոտել, արի մոտս, սիրելիս, սիրելիս, ես կանչում եմ քեզ, ու անընդհատ սպասում, երեկոն անցավ, քո ճամփին եմ ես նայում, ախ սիրելիս, դու չգիտես, ինչքան եմ տարապել, առանց քո սիրո ջահել սիրտն է իմ լացել, անընդհատ սպասում եմ, որ դու կգաս, դուրը կբացես, ու ներս կմտնես, բայց դու չես գալիս, միայն քո մասին եմ լալիս, ես եմ կարոտել, մոտս, սիրելիս, սիրելիս, ես կանչում եմ քեզ, ու անընդհատ սպասում, երեկոն անցավ, քո ճամփին եմ ես նայում, բայց դու չես գալիս, միայն քո մասին եմ լալիս, քեզ եմ կարոտել, արի մոտս, սիրելիս, սիրելիս, ես կանչում եմ քեզ, ու անընդհատ սպասում, երեկոն նստած, քո ճամփին եմ ես նայում, երեկոն նստած, քո ճամփին եմ ես նայում, երեկոն նստած, քո ճամփին եմ ես նայում. Ինչ կանով է խանգարում ունենալ այդպիսի հայտնի այցեկարտային գործ, որովհետև արդյոք սկսում ես ինքդ քեզ հետ մրցակցել և փորձել այդպիսի հիթ գրել, ես գիտեմ դու շատ հիթ ունես, բայց շատ շատ ճիշտ ես ասում, շատ ճիշտ ես ասում, եթե դա կարող է ասել քեզ նման երաժիշտ, այսինքն ինչն է խնդիրը, ուժեղ այդ երգը, որը համարվում է երգչի այցեկարտը, հետո նաև խանգարում է ինչ-որտեղ, որովհետև դու մտածում ես, ես ավելի լավ բան պիտի անեմ, բայց քանի որ ինքը արդեն շատ լավն է, դու, և գալիս ես այն եզրակացության, որ պետք չի այդ երգին պետք է հանգիստ թողնել, այդ երգը իրենով է գեղեցիկ և ինքը եղել արդեն, պետք է անել այլ բան ու էլի լավ բան։
նաև շատ լավ երգա հանես, որովհետև շատերի համար դա հարց է, որ մեծ մաս քո հիթեր ով է գրում։ Շատերի մոտ այն բանն է, որ Արթուրն է գրում քո եղբայրը երգերը։ Ուղղակի այստեղ պետք է որոշակի ձևով բացատրել ժողովրդին, որ երգ և երաժշտություն և բառերը ոնց են տարբերվում։ Մարդիկ ասում են երգ ենք գրել ու պարզվում է, որ երաժշտություն են գրել, այսինքն ավելի կոմպոզիտոր են, քան թե երգահան։ Իսկ ձեր դեպքում ոնց է։ Հիմնականում այսպես է մեզ մոտ, ինձ մոտ երաժշտության մեղեդի եկավ, բայց ես չեմ շտապում, որովհետև ինչպես նշեցիր, շատերը հասկանում են, թե միայն երաժշտություն դա արդեն երգ է։ Ինձ համար ոչ, մինչև խոսքերով ես չեմ լսում երգը, ինձ համար երգը դեռ գրված չէ։ Շատ բարի, իսկ որն էլ ավելի կարևոր քեզ համար որպես նաև երգահան, բառերը թե մեղեդին։ Պիտի խոստովանեմ, որ բառերը։ Գիտեք ինչի, որտեղ ես գուցե շատ երգահաններ, էլ չեմ ասում կոմպոզիտորներ, այդպես խետ նայնա, ծուր նայն ասացից, բայց նոտաներիս հետևից չեմ ընկնում, կտրում եմ, ջնջում եմ, հետո նորից, հետո փոխում եմ, այսինքն ինձ համար կարևոր է, որ այդ գիծը, հա, երգի, այդ սկիզբը, ասելիքը, ընթացքը, հետո ուր է գնում, հետո կուլմինացիա կա կամ չկա, չգիտեմ, այդ ամեն ինչը, բառն ու երաժշտությունը շատ իրար ձուլված լինի, հիթեք ուզում կստանաք։ Այսինքն այդ սաղ, երբ որ իրար հետ է լինում, ինք դու արդյունքում ստանում ես երգը։ Վերջերս շատ հետաքրքիր մի երգ գրվեց, ինչով է յուրահատուկ, որ առաջին անգամ ես փորձեցի, խնդրեցի, որ մեղեդի լինի։ Դա Ավետ Բարսեղյանի խոսքերի հիման վրա, երգը կոչվում է «Վերադարձիր քո տուն»։ Բայց ինչն է հետաքրքիր, ուրեմն ես այս երգը սկսեցի այդպես պրպտել դաշնամուրով, հետո զգացի, որ նվագել չգիտեմ, ավելի լավ է անցնեմ կիթառին, որովհետև մի փոքր կարող եմ ինչ-որ բաներ անել, բայց հետո սկսեցին ինձ խանգարել ինչ-ինչ, հա, վանկերի իմաստով եւ այլն, եւ այդտեղ միացավ իմ ծանր հրետանին եղբայրս, Արթուր Սաֆարյանը։ Մի խոսքով, վերադարձիր քո տուն։ Տարիներ ես օդարի տան սյուն եմ դարձել, բայց հոգիս երբեք հասցեր չի մոռացել, որքան մարդիկ իրար մոռացան, լավագույն տեղերք թողին հեռացան, ու փառք Աստծո շատերն էլ տուն դարձան։ Վերադարձիր քո տուն, ամեն գետունի մի հուն, երջանկություն դու չես գտնի երբեք քո տարգրքում, վերադարձիր քո տուն, սիրտը դունի անում, և այն զարգում է, երբ ապրում է մայր հողում, անարմատ ծառի կյանքը կարճ է լինում, հարազատ հողից մեջ շիր եմ ես տնկում, որին պապերի այգին զորանան, ամեն մի հայի հոգին լիանա, ու կամ քո Աստծո բոլորս տուն դառնա։ Վերադարձիր քո տուն, ամեն գետունի մի հուն, երջանկություն դու չես գտնի երբեք քո տարգրքում, վերադարձիր քո տուն, սիրտը դունի անում, և այն զարգում է, երբ ապրում է մայր հողում,
վերադարձիր քո դու ամեն գետունի մի հու երջանկություն դու չես գտնի երբեք քո դար գրկու վերադարձիր քո դու սիրտը դունիանուն եւ այն սարկում է երբ ապրում է մայր հողում նա միշտ ժպտում է միայն Հայաստանում Շնորհակալություն Եվ հրավիրում եմ մի մարդու առանցում իմ երաշտական գործնեությունը չեմ պատկերացնում Արթուր Սաֆարյան Լավագույն տղերքը հեռանում է Օտարափերում բախտ որոնում Սիրելի կանայք թողնում գնում է Ուրիշների մեջ մեզ փնտրում Ամենալավ երգը լրությունն է Երկու զույգ աչքեր մթության մեջ Իսկ սարսափելին հիշողությունն է Որ հետո թերթում ես էջ առ էջ Ու վճում է քամին ու նայնության Ու ջնջում ամեն ինչ Ու պոկվում են անցյալ ու ներկան իմ կյանքի էջերից Ես գիտեմ ինչ բան է ժամանակը Ամեն ինչ հոսում է փոփոխվում Կյանքի ուղեգրով շարժվող գնացքը Վերջին կանգառին է մոտենում Ես այս աշխարհի խենթ սիրահարն եմ Ունեմ ընկերներ ինձնից խելար Բոլորի համար ես աղոթում եմ Ու գրում երգեր նրանց համար Ես գրում եմ երգեր այն ժամանակ Երբ գիշերն է իջնում Երբ մնում եմ ազատ ու միայնակ իմ սարկած զնդանում Ես ունեմ թաքուն իմ երջանկությունը Թող նախանց մարդիկ աչքով չտան Դա իմ ապրելու մեծ ցանկությունն է որ պիտի երգեմ, քանի դեռ կան։ Ես ունեմ մի կին, որն ինձ սիրում է, նա ունի մի սիրտ ոսկուց ելտակ։ Մենք ունենք փոքրիկներ, որ արդեն խոսում են, ու տալիս հարցեր, թարս ու շիտակ, նա տալիս է, Հարցեր թարս ու շիտակ, հարցեր ամեն տեսակ, հարցեր շատ տարօրինակ Ես փորձում եմ գտնել պատասխաններ ուստանու նոր հարցեր Իմ գլխում ամեն ինչ խառնվել է Ես ինքս ունեմ այնքան հարցեր Եվ այդ հարցերի անվերջ շարանը Ինձ ստիպում են
նոր երկեր գրել Ես գիտեմ, որ երկը եւ աղոտք է Եվ ինչ որ ճապով մխիթարան Դա երջանկության հավերջ պատրանքն է Որ մեզ հետ ապրում դառնում է Ինչու հենց Ռուբեն Մաֆերդյան Որտեվ Ռուբեն Հախվերդյանը հենց իմ այդ սկիզբը, որ ես ասեմ, որ ասեցի, սկսել եմ երգել, գտնում եմ, որ մեծ ուրեմն ավանդ ասեմ, թե ինչ ասեմ, մեծ ներդրում ունի առասարակ երգարվեստում եւ էլ չեմ ասում, որ բարդային, հա, երաժշտության մեջ եւ անսահման բանա տվել կարողությունը այսպես եւ պետք է ուղղակի ուսումնասիրել սրանք այն երգերն են նաեւ որ սերունդներ են կրթել դու կարծում ես այդ անձրևներ արտասվում պատուհանի այդ ափսոսանքի խոսքերն են գելորվում հատիկ-հատիկ գլորվում են ու հոսում են ապակուց թափվում են ցած այդ խոսքերը որ լսվում են իմ երկի մեջ ուշացած ու մեր պետք խոստովանանք ընդ ափսոսանք ընդ ուշացած սերը քո մի հանելուկ էր ու գաղտնիք էր չբացված դա գուցե աշնան կատակն էր տերևներն էին դեղնած ծառուղում լուր արտասվում էր մի աղջիկ մենա կանգնած մեր սիրո աշունը էլ երբեք չի կրկնվի եւ անցյալն ամեն անգամ աշնան հետ կարկելի ու պատուհանի լուր կարտասվի ու պատուհանի լուր կարտասվի մեր սիրո աշունը Էլ երբեք չի կրկնվի Եվ անցյալն ամեն անգամ աշնան հետ կայցելի Ու պատուհանի լուր կարտասվի Ու պատուհանի լուր կարտասվի Ես իմ անոր հասկանում եմ անցածը ետ չես բերի Այս ամենը հատուցումն էր իմ գործած իմ մեղքերի Այն աղջիկը եւ աշունը բախտներ իմ որ գործերի Դա ջահել իմ խենթությունն էր որ երբեք ինձ չեմ մերի Ես գիտեմ երջանկությունը մի անգամ է այցելու Իսկ հետո լուր հեռանում է այս է տոմսն է իր թողնում Իսկ հետո ամբողջ կյանքում էր մենք նրան ենք որոնում Այն հասցեն, որ նա թողնում է, երբեք ոչ ոք չի գտնում Մեր սիրո աշունը էլ երբեք չի կրկնվի Եվ անցյալն ամեն անգամ աշնան հետ կայցելի Ու պատուհանի լուր կարտասվի Ու պատուհանի լուր կարտասվի Միասին փորձենք, հա? Մեր սիրո աշունը էլ երբեք չի կրկնվի Եվ անցյալն ամեն անգամ աշնան հետ կայցելի Ու պատուհանի լուր կարտասվի Ու պատուհանի լուր կարտասվի Ընդհանրապես լինելով երկարվեստի մեջ որոշ պրոցեսներ կա, որոնց մեջից անցնում ես, այսինքն երկը ծնվում է, հետո մշակվում է, գործիքավորվում է, հետո գնում ես ստուդիա, ձայնագրում ես, հետո մտածում ես, որի վրա տեսահոլովակ նկարանվի, հետո դա պրոմոտ է լինում, հետո համերգ է լինում։ Որն է ամենահաճելի պահը քեզ համար այս երկար պրոցեսի մեջ։
ամենա հաճելի process ինձ համար հենց երգի ծնվելու process-նա, հետո այդ նույն երգը live կենթանի հնչողությամբ գործիքների, հա, երաժիշտների կատարմամբ երգելը բեմում, որ այդ էներգիան գնում է դեպի հանդիսատես։ Սա է իմ ամենա հաճելի process-ը։ Ու այդ էներգիան, որ հետո վերադառնում է ժողովրդից։ Հա։ Մի օր էլի այդպես նստեցի, ասի կարող ես մտա երգ տաս գիտարիս, այդպես ասեց կարող ա։ Ու տվեց։ Ես չգիտեմ երբ է ծնվում երգը, այսինքն ինչ էմոցիոնալ իրավիճակ պետք է լինի, բայց հենց որ ուզում ա ծնվի, գիտեմ։ Մի օր էլ այդպես, կեսօրին ծնվեց այս մեղեդին, զանգեցի շատ անամփեր վիճակով, զանգեցի Արթուրին, ասի երգ կա։ Ասեց, դու թեման ինձ ասա, երգ կա։ Ինչ-որ միտք ունես թեմա, որ հասկանանք, մենք միշտ քննարկում ենք, մենք միշտ կռվում ենք իրար այդ միջայլոց։ Ասի, գիտես, չգիտեմ որտեղ ինչ ա լինելու, բայց որ տար ինձ տար, այդ ֆրազան հաստատ պետք ա։ Ոսս ինչ տար ինձ տար, ասեց, լավ, դե թող լինի տար ինձ տար։ Մի խոսքով, հուշերի քաղաք ձեզ համար։ Հերվում տեսա քաղաքը իմ քնած, եւ աղոտ մի ճրակ իմ տունը, հոգիս տկար ծանոթ քամին տարավ, աղմկոտ մի փողոց իմ մանկությունը, ու լուր ժպտաց ամ հետ կորած հայացքն իմ ընկերոջ, որ այնքան ինձ հարազատ ես, ու էլ չկար պատուհանը կիսաբաց, սերնի մոլորված, որ կիսատ մնաց, տար ինձ տար, որ տեսնեմ նորից ապրած իմ կյանքը, տար հեռու առաջի սիրո թաքուն պատրանքը, բեր կրկի այն դեմքերն ինձ հարազատ, որ նայում են անվերջ իմ ճամփին կարոտում ամեն վարկյան, տար ինձ տար, որ տեսնեմ նորից ապրած իմ կյանքը, տար հեռու առաջի սիրո թաքուն պատրանքը, բեր կրկի սպասող դեմքերն ինձ հարազատ, որ ապրում են հերվում, բայց ինձ հետ են ամեն վարկյան։ Ինձ հալածում եվ օտար է տունը այս, ուր էլ չկա խռոված իմ խենթանցյալը, եվ ակոսված հողի պես իմ աստում, էլ չեմ գտնում հոգնած իմ հոգ տակ ձեռքերը, ժամանակի ավարտն է օրացույցը մոռացված, որից այնքան ես վախենում եմ, նվիրական օրերը իմ ուզում եմ ինձ պահել, բայց երեկվա իմ դեմքը մոռանում է, տար ինձ տար, որ տեսնեմ նորից ապրած իմ կյանքը, տար հեռու առաջի սիրո թաքուն պատրանքը, մեր կրկի այն դեմքերն ինձ հարազատ, որ նայում են անվերջ իմ ճամփին կարոտում ամեն վարկյան, տար, որ տեսնեմ նորից ապրած իմ կյանքը, տար հեռու առաջի սիրո թաքուն պատրանքը, մեր կրկի սպասող դեմքերն ինձ հարազատ, որ ապրում են հերվում, բայց ինձ հետ են ամեն վարկյան, տար ինձ տար, տար հեռու առաջի սիրո թաքուն պատրանքը,
սպասող դեմքերն ինձ հարազատ հուշերի քաղաք Ձեր տանը ինչ են լսել, երբ դու մեծանում էիր, երբ երեխա էիր? Գիտես, դե մայրս, հայրս ժողովրդական, ուսանական երգեր, իսկ եղբայրս լսելը շատ, Արթուրը, խոհական երգեր, նաև ռոք ժանրի երգեր, գիտեմ, այն ժամանակ, ասենք հիմա Aerosmith, օրինակ, հա, Beatles, բայց ես այդպես չեմ դրել հատուկ լսել, ինձ որ երգը դուր է եկել, ես լսել եմ։ Նույնիսկ ես ականջի պոչով եմ լսել, որովհետև այդ ժամանակ ես քանդակագործությամբ էի զբաղվում, առհասարակ։ Բայց մեկա, սնվել են ականջները, այսինքն երաժշտական ներդրումը տան մեջ շատ կարևոր է, որովհետև կարող էր ձեր տան հնչած լիներ ուրիշ բան։ Հա, ասենք եթե մեր տանը անընդհատ հնչած լիներ կարմիր ժամանակ, որ մենք իրար հետ, ասենք սենց եք, ես կդառնայի հաջող դրա ներկայացուցիչներից ինձ թվում։ Ես նպատակը, որ որոշեցի սկսել այս ծրագիրը հենց այդ է, որովհետև ոնց որ գիտես, ես ոչ հաղորդավար եմ, բայց ուզում եմ մի փոքր քայլ անել ժողովրդին ծանոթացնելու այդ օրգանիկ երաժշտության հետ։ Նախ քեզ շնորհակալություն, որ դու սկսել ես նման ուրեմնա ծրագիր, և երկրորդն ես վստահ եմ, որ իմ կոլեգաները բոլորն էլ ասելիք ունեն, հա, գուցե ոչ բոլորը, բայց հաստատ… Հա, կա մի… Հաստատ կունենաս գեղեցիկ, ուրեմն, անսպասելի ծրագրեր, իրենց էլ է դա հաճելի, որովհետև իրանք էլ են հոգնում, հա, այդ տարածված համընդհանուր վիճակից, և մեծ հաճույքով հաստատ քո ծրագրին կտան այն, ինչ որ իրենց ներսում կա։ Չէի մտածում, որ ես երգը պիտի երգեմ, բայց մի գեղեցկուհի աղջնակ ինձ ասաց, որ իսկ օգնիր ինձ Մարիամը լինելու, հա՞։ Այդպես ինձ համար զարմանալի էր, բայց շատ ուրախալի։ Հաշիշով հիվանդ ողջ աշխարհն է մեռնում, ու խեղդում իր հետ երգը վիրավոր, մեղքերի հորձանքից ջրհեղեղ է ծնվում, իսկ նոյերը վաղուց մեռել են։ Թող ինձ Մարիամ, ես հեռու մնամ, տարապանքը դարի ճգնեմ ու լամ, որ մեղքից աշխարհի մի կաթիլ գետ քավեմ, անհաղորդ գետ մի սիրտ արցունքով բանամ։ Օգնիր ինձ Մարիամ, անաղարտ մնամ, անաղարտ ու անմեղ այս զավի հնոցում, փակիր իմ աչքերը, որ էլ չտեսնեմ նշխարն արյունով ինչպես են հունցում։ Փրկիր ինձ Մարիամ, որ քեզ աղերսեմ կյանքի ու մահի անիմաստ քաոսում, կոցիր իմ աչքերը, աղոթքս լսիր հավատն իմ անցուտ, օգնիր ինձ Մարիամ։ Հինավուրց մի դավ նորոգվում է նորից, խորտակում իր հետ հևքը խելագար, դիցական ձայներին ծանակում են թունոտ, իսկ նոյերը վաղուց մեռել են։ Տար ինձ Մարիամ ու ջնջիր ընդմիշտ, բիբերիս երազ տարտարոսը գիշ, որ լույսից աշխարհի մի կաթիլ գետ քավեմ, անհաղորդ գետ մի սիրտ արցունքով բանամ։ Օգնիր ինձ Մարիամ, անաղարտ մնամ, անաղարտ ու անմեղ այս զավի հնոցում, փակիր իմ աչքերը, որ էլ չտեսնեմ նշխարն արյունով ինչպես են հունցում։ Փրկիր ինձ Մարիամ, որ քեզ աղերծեմ կյանքի ու մահի անիմաստ քաոսում,
գոցիր իմ աչքերը, աղոտքս լսիր, հավատն իմ անսուտ, օգնիր ինձ Մարիամ, փրկիր ինձ Մարիամ, օգնիր ինձ Մարիամ. Շնորհակալություն, կհանդիպենք. Ինձ հուշում է, որ ուշ է, ուշ այդ հոսքեր է, որ լսվում է իմ երկի մեջ. Ուղջում է, կամին ունեցան ունես ու տարբեր ոչ երկեր, բայց նաև ունես մի շատ կարևոր ձեռագիր, որ բոլոր ոչերում այդ ձեռագիր լսվում է, կարծում ես որն է դա։ Ուրախ ամենա տարբերվող պաստը իմ կարծիքով դա տեմբրն է, գույներն է, տեմբրը գույներն է, և հարելով մեծ նշանակությունը տվել են միշտ խոսքերին, ես երկում եմ խոսքը, սա է, չեմ երկում ուղղակի այդպես։